վիճակը կատաստրոֆիկ է, մեր երկիրը ամեն օր կորցնում է տարածքներ, մարդկային կորուստներ ենք ունենում, զինվորների կորուստներ ենք ունենում, և ընդամենը նրանք, ովքեր գալիս են, ասում են, որ մենք չենք ուզում լինել ռուսների հետ, նշանակում է նրանք ուզում են լինել թուրքերի հետ։ Ինչ է նշանակում լինել թուրքի հետ, մենք շատ լավ հասկանում ենք, մենք դա հասկանում ենք, որ դա լինելու է նոր ցեղասպանություն, դա լինելու է նոր տարածքների կորուստներ, դա լինելու է նոր մարդկանց կորուստներ, դա լինելու է մեր բանակի դեմ նոր գրոհներ, մեր գյուղերի, մեր քաղաքների դեմ։ Եվ այսօր նրանք, ովքեր կանգնում են, ասում են, մենք պետք է խզենք մեր հարաբերությունները, միանշանակ խաղում են Թուրքիայի օգտին, Ադրբեջանի օգտին, որտեղ իմանում են, որ միակ կանխարգելիչ ուժը այսօր դա Ռուսաստանն է, Ռուսաստանի զինվորն է, Ռուսաստանի խաղապահն է, Ռուսաստանի սահմանապահն է։ Ցավոք սրտի, այսօր մենք հայտնվել ենք այնպիսի իրավիճակում, որ մենք պետք է շատ սթափ հասկանանք, որ երկիրը կործանման եզրին է։ Մենք եթե այդպես շարունակենք, ընդամենը մի կես տարի հետո մենք խոսելու ենք, որ ոնց կորցրեցինք Սյունիքը, ոնց կորցրեցինք Վայոց ձորը, ոնց կորցրեցինք այս կամ այն գյուղը, այս կամ այն քաղաքը, նոր ու նոր կորուստներով։ Դրա համար մենք պետք է սթափ տեսնենք իրավիճակը, բարձր գնահատենք մեր դաշնակցի աջակցությունը և ցույց տանք, որ մենք ոչ թե այսօր խաղում ենք երկու լարի վրա, գալիս է մի հատ ինչ-որ Փելոսի, մենք սկսում ենք ուրախանալ, երգել, պարել դրա դուդուկի տակ, առանց որևէ հիմնավորման, առանց որևէ լուրջ օգնության, առանց որևէ, դե սանկցիա թող մցնեին Ադրբեջանի դեմ, բայց ինչի՞ չմցնեցին։ Բայց ամբողջ աշխարհի դեմ սանկցիա են մցնում, ես են անունում են անում, շարունակում են ֆինանսական և ռազմական օգնությունը Ադրբեջանին, և դրանից հետո գալիս են այստեղ, երկու հատ կոկորդիլոսի արդյունք են թափում, ուրեմն ցեղասպանության զոհերի մոտ և գնում։ Մենք տեսել ենք այդ արդյունքները, մենք տեսել ենք այդ արդյունքների գինը, և մենք հասկանում ենք, որ եթե մենք շարունակենք այսպես շարունակ ամերիկայի դրոշները կախել քաղաքով, մեկ ամեն ամերիկայի դրոշի հետո գալու է մեկ զինվորի սպանություն սահմանում, որովհետև այդպես է եղել, երբ որ Անգլիան է եղել այստեղ, մեկ դար առաջ, այսպես է լինելու այսօր, եթե մենք այստեղ խճճվենք և դավաճանենք այն ռուս-հայկական բարեկամությունը, որը որ պահպանում է մեր այսօրվա Հայաստանի Հանրապետությունը և հայ ժողովրդին։ Ուրեմն այն մարդիկ, ովքեր այսօր շատ անգամ հավաքում են ստորագրություններ Ռուսաստանի դեմ, ինձ այսօր առավոտյան տեղեկացրեցին, որ դրանց մեջ կան նաև տարբեր աղանդների ներկայացուցիչներ, աղանդներ, որոնք կապված են Թուրքիայի և Արևմուտքի հետ։ Այդպես որ մեր ըմբարձ ճիշտ արդար ժողովուրդը այդպիսի խաղերի հետ գործ չունի։ Մեր մարդիկ, ովքեր իրենց քրտինքով հայրենասեր, իրենց մտքերը Հայաստանի մասին ունենալով, այդ մարդիկ այդպիսի խաղեր են գործ չունեն։ Մեր հայ ժողովուրդը, մեր իսկական հայ ժողովուրդը, մեր ազգը նման կեղտոտ խաղերի մեջ գործ չունի, բայց վերջի շրջանում այս 30 տարիների ընթացքում այստեղ աճացրել են այնքան, ուրեմն, օտար ուժերի ներկայացուցիչներ, այնքան ՀԿ-ներ, այնքան սորոսականներ, այնքան ուրեմն ավանդավորներ, որոնք վերջի պահին, երբ որ պետք է լինում, միացում է մի հատ ռուբլինիկը և դրանք սկսում են աշխատել հայ ժողովրդի շահերի դեմ, սպասարկելով օտար ուժերի շահերը։ Նորից եմ հարց տալիս, թե իսկ ով կարող է ասել, թե ինչու Ադրբեջանը կանգնացրեց իր հարձակումը, ինչու Թուրքիան չհարձակվեց Հայաստանի վրա, դուք գիտեք, զորքերը մոտեցրել էր։ Այսօր մենք կարող ենք պատասխանը տալ, որովհետև մենք ունենք հայ-ռուսական բարեկամություն և դաշնակցային հարաբերություններ, որևէ այլ գործոն չաշխատեց։ Եվ երբ որ մենք խոսում ենք մեր բարեկամության մասին, մենք պետք է նորից ու նորից հասկանանք, որ մենք խոսում ենք Հայաստանի ապագայի մասին, հայ ժողովրդի ապագայի մասին, առավել ևս այսօրվա լարված ճգնաժամային իրավիճակում։ Եվ եթե նորից եմ ասում, այսօր գիշերը ինչ-որ լուրեր էին տարածվել, որ այսօր պետք է Երևանին խփեն, այսօր չեն խփելու, ոչ, բայց գալու, եթե մենք այսպես շարունակենք, եթե մենք չկարողանանք միավորվել մեկ գաղափարի շուրջ, իսկ այդ գաղափարը հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններն են, եթե մենք դա չկարողանանք անել, վստահ եղեք, որ մի օր կխփեն։